Դեմքի լվացվելու համար օգտագործել եմ Սոսկինի այս փրփուրը, ինքնին շատ հավես փրփրող հատկություն ունի ու նաև իդեալական է, երբ ունենք այս թուշիկների հատվածում կարմիրացություններ ու շատ զգայուն մաշկ։ Դեմքս արդեն ես լվացել եմ, անցնենք խնամքի երկրորդ փուլին։ Քանի որ դեմքս արդեն լվացել եմ, անցնենք երկրորդ փուլին ու օգտագործենք Սոսկինի այս շերտազատող փոշին ու նաև ցույց կտամ, թե ինքը ինչպես է աշխատում։ Ես դրա համար պետք է ջուր ու փոշի։ Այսպես լցնում ենք փոշուց և ջրից այսինչ ավելացնում ենք, այսպես խառնում ենք և արդեն մեր սող շարժումներով տարածում ենք դեմքին։ Չենք մոռանում նաև ճակատի մասին, լվանեմ հետ գամ։ Լվացվեցի ու հիմա արդեն տոնիկի ժամանակն է, այստեղ բերել եմ ու ուզում եմ ձեզ ցույց տամ այս 3 տոնիկները։ Այս Glow Recipe տոնիկն է, որը թթվային տոնիկ է։ Այստեղ ունեմ Laneige տոնիկը, որը սենց հավես խոնավեցնող հատկություն ունի։ Ու արդեն Embrolysi տոնիկը, որը հենց օգտագործում եմ սենց օրերին, երբ շերտազատող եմ օգտագործում ու դրանից հետո ուզում եմ, որ մաշկս ուղղակի հանգստանա։ Անպայման ուզում եմ նշեմ, որ տոնիկները, առասարակ բոլոր տոնիկները, օգտագործում ենք որպես մաշկի մաքրման վերջնական փուլ։ Ես իրեն այսպես լցնում եմ մի փոքր ձեռքիս, տարածում եմ 2 ձեռքով, այսպես ու նուրբ շարժումներով արդեն դեմքիս եմ տարածում։ Այդ ծաղիկների հոտը լրիվ զգացվում է։ Այս էտապն է վերջացրեցինք։ Աչքերի համար ուզում եմ նոր բան փորձեմ, սենց փոքրիկ տարբերակ ունեմ Շանի Դարդենի խոնավեցնողից աչքերի։ Եկեք միասին փորձենք։ Ես շատ եմ սիրում այս փոքրիկ տարբերակները, որտեղ կարողանում ես փորձել, կարծիք կազմել ու հետո արդեն, եթե հավանում ես, վերցնել մեծը։ Այսպես խիտ տեքստուրա ունի, բույրն էլ շատ լավն է, եկեք տարածենք։ Շատ լավ տարածվեց։ Առաջին հայացքից տպավորությունս շատ լավն էր, և խիտ էր տեքստուրայով, և լավ տարածվեց ու արդեն այդ խոնավեցնող հատկությունը սենց լավ զգում եմ։ Շատ խոնավեցված են աչքերս։ Եվ իհարկե հասանք վերջին փուլին, դեմքի խոնավեցմանը։ Արդեն շատ երկար տարիներ օգտագործում եմ այս խոնավեցնողը, ինքը խոնավեցնողը, արևապաշտպանող։ Վստահ եմ ինձ հետևողները արդեն անգիր գիտեն այս պրոդուկտի մասին։ Ինքը շատ հարմար է, որովհետև էլ առանձին արևապաշտպան չեք կիրառում։ Բայց այսօր որոշեցի փորձեմ հենց այս երկու կոմբինացիան, կօգտագործենք խոնավեցնողը, ինքը շատ լավն է, իր վրա շատ իդեալական նստում է նաև դիմահարդարումը, կարեք անպայման փորձեք, մաշկի բոլոր տեսակների համար է ի դեպ։ Շերտազատումից հետո խոնավեցնողը նենց հաճելի զգացողություն է հաղորդում։ Խոնավեցնողները քսելուց հետո թողեք մի փոքր, որպեսզի իրենք ներծծվեն, որ արդեն ավելացրեք արևապաշտպանը։ Այս հետաֆիլիստիկը իրականում շատ հարմար է տենց պայուսակում պահելու համար, պարբերաբար թարմացնելու համար իդեալական է։ Վերջ, հավանեցիք։